Կիրակի օրը աշխատանքային այցով Երևան կժամանի Միացյալ Նահանգների պետքարտուղարի տեղակալ Ուզրազեյան, սպասվում է, որ նրա այցը կտևի 3 օր, թեմայի շուրջ կզրուցենք Արտյոմ Երկանյանի հետ, հարցում նախ, որն է այցի նպատակը։ Սա տարածաշրջանային այց է, հիմա պետքարտուղարի տեղակալը Թբիլիսիում է, բայց հատկանշական է, որ Բաքուն չի նախատեսվում այս այցի շրջանակներում։ Նշեմ, որ Ուզրազեյան պետքարտուղարի տեղակալն է ժողովրդավարության և քաղաքացիական իրավունքների, մարդու իրավունքների հարցերով, և նրա այցի օրակարգը ուրեմն համապատասխանում է դրան, նա հանդիպելու է այստեղ մարդկանց հետ, ում հետ քննարկելու է ժողովրդավարության հարցերը, քաղաքացիական հասարակության նվիրված հարցերը եւ այլն։ Նշեմ, որ վերջին շաբաթների ընթացքում մեկը մյուսի հետևից Երևան են այցելում պետդեպարտամենտի բարձրաստիճան ներկայացուցիչներ, հա, մինչ շաբաթներ առաջ Երևան էր եկել պետքարտուղարի օգնականը Եվրոպայի եւ Եվրասիայի հարցերով Ջեյմս Օբրայենը, մինչ այդ պետքարտուղարի տեղակալը ռեսուրսների կառավարության հարցերով Ռիչարդ Վերման, նրանից առաջ պետքարտուղարի օգնական Բրենդան Յոդերը, բացի այդ երկու շաբաթ առաջ կարծեմ Երևանում էր պետքարտուղարի ներկայացուցիչը սուբազգային դիվանագիտության հարցերով մեր հայրենակցուհի Նինա Հաչիգյանը, եւ նաեւ կոմերցիոն և գործարար կապերի հարցերով պետքարտուղարի ներկայացուցիչ Սառա Մորգենթաուն։ Ընդամենը 2 օր առաջ Վաշինգտոնում Հայաստանի արտգործնախարարը շփում ունեցավ ԱՄՆ պետքարտուղարի հետ, որից հետո նաև Եռակողմ Ադրբեջանի արտգործնախարարի մասնակցությամբ հանդիպում ունեցան, իսկ գալիք շաբաթ Հայաստանի արտգործնախարարը արդեն Նյու Յորքում հանդիպումներ կունենա, այնտեղ բարձր մակարդակի քաղաքական ֆորումն է գումարվելու, որի շրջանակներում նաև երկկողմ հանդիպումներ են բնական է ունենալու։ Ահա այսպիսի դիվանագիտական ակտիվացում հայ-ամերիկյան հարաբերություններում ես չեմ հիշում երբեք։ Արդյոք իսկ միայն դիվանագիտության ոլորտում է այսպիսի ակտիվացում։ Ոչ, վերջին կես տարվա ընթացքում ակնհայտ է ակտիվացումը նաև օրենսդիրների, հայ շփման մեջ գործադիր կառույցների, տեղական ինքնակառավարման մարմինների, բիզնեսի, էներգետիկայի եւ այլ բնագավառներում, նաև հումանիտար ոլորտում։ Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալության տնօրեն Սամանտա Փաուերը կես տարվա ընթացքում արդեն երկրորդ անգամ է Երևան այցելում։ Երևանում է այժմ նաև ամերիկացի օրենսդիրների պատվիրակությունը, որը ղեկավարում է հանրապետական սենատոր Ռոջեր Ուոքերը, մինչ այդ ամերիկյան հատուկ ծառայությունների ղեկավարների պատվիրակություններ էին ժամանել Երևան։ Վաշինգտոնում տեղի ունեցավ միջխորհրդարանական համագործակցության խմբի աշխատանքային նիստը, իսկ Երևանում այդ ռազմավարական համագործակցության հարցերով հանձնաժողովի նիստը։ Գործարար կապերը, ինչպես ասացի, նույնպես շատ ակտիվ են զարգանում, եթե ընդամենը 4 տարի առաջ ապրանքաշրջանառությունը Միացյալ Նահանգների եւ Հայաստանի միջեւ 96 միլիոն դոլար էր, ապա այժմ այն արդեն հասել է 465 միլիոն դոլարի։ Եվ թեև այժմ Միացյալ Նահանգները ընդամենը 4-րդ գործարար պարտներն են Հայաստանի, եթե այս միտումը շարունակվի, շատ իրատեսական է, որ Միացյալ Նահանգները դառնան երկրորդ, իսկ հետագայում նաև առաջին գործարար պարտները, եւ դրա համար որոշակի իրավական հիմքեր են նաև, իրավական բազան է նախապատրաստում, մասնավորապես մաքսային ոլորտում համագործակցության մասին շատ կարևոր փաստաթուղթ ստորագրվեց վերջերս։ Դե իսկ ամենակարևոր ոլորտներից մեկը համագործակցության դա էներգետիկան է, գիտենք, որ մինչև տարվա վերջ սպասվում է կոնկրետ որոշում, որից պարտք կլինի արդյոք Միացյալ Նահանգները Հայաստանում կկառուցեն մոդուլային միջուկային ռեակտորներ, որոնք կլինեն իրական այլընտրանք մեծամորում նոր էներգաբլոկ կառուցելու առաջարկին, որը, ինչպես գիտենք, Ռուսաստանն է մեզ արել։ Արդյոք, ինչպես նկատելի է, վերջին շրջանում կարծես թե ավելի է ակտիվացել, ավելի ակտիվ է զարգանում ռազմական ոլորտում համագործակցությունը։ Այո, դրա վառ օրինակը գալիք շաբաթ կունենանք, հուլիսի 15-ից 24-ը Հայաստանում տեղի կունենան
հայ-ամերիկյան հերթական զորավարժությունները Eagle Partner 24 անցած տարի եւս այդ ձևաչափի զորավարժություններ անցկացվեցին Հայաստանում։ Դրանք վերաբերում են խաղաղարարների համագործակցությանը, բայց նաեւ լայն այլ հերանակար այստեղ նկատվում է այս զորավարժություններին ամերիկյան կողմից ներկայ են լինելու Եվրոպայում եւ Աֆրիկայում ամերիկյան ցամաքային ուժերի ներկայացուցիչները եւ Կանզասի ազգային գվարդիայի ներկայացուցիչները։ Վերջերս ԱՄՆ պետ քարտուղարի օգնական Ջեյմս Օբրայնը ասել էր, զորավարժությունները դա շատ լավ է, բայց մենք ավելին ենք սպասում, թե ինչ նկատի ուներ նա, իհարկե դժվար է ասել, բայց հետաքրքիր է, որ ԱՄՆ դեսպանության կայք էջում վերջերս զետեղվել է Կանզասի ազգային գվարդիայի հրամանատար բրիգադային գեներալ Մայքլ Վերներ դի ուղերձը, որում ասվում է, որ Կանզասի ազգային գվարդիան պատրաստվում է Հայաստանի զինված ուժերի հետ համագործակցելու նոր հեռանկար քննարկել։ Շնորհակալություն, ասում եմ։